Ես Սլավոնական համասայնց եմ եւ մեր համար բավականին կարեւոր է անգլեխոս մրցույթում մրցելը եւ դա մեր համար շատ մեծ առավելություն է, որովհետեւ մենք անգլեն լեզվին աշխատում ենք տիրապելել այն մակարդակի, որ 3 լեզվով կարողանանք որպես իրավաբան հարգարժան կերպով հանդես գալ։ Սոֆիան մեկն է այն ուսանողներից, որի թիմն անցել էր եզրափակիչ փուլ։ Չնայած հաճախում հաղթողը նրանց թիմը չէր, նա ավելի շատ կարևորում է մասնակցությունը եւ ձեր բերած գիտելիքները։ Նշեմ, որ փետրվարի 18-ին Ֆիլիպ Չեսափի անվան դատախաղ մրցույթի ազգային մրցակուլում հաղթեց Հայաստանի ամերիկյան համալսարանի թիմը։ Թիմի լավագույն խոսնակ է ճանաչվել Մարիամ Ղազարյանը։ Տարից տարի բնականաբար որակը հնարավոր է եւ աճում է ուսանողների եւ թիմի երկան, որ նույն ուսանողը մի քանի տարի է ելույթ ունենում, սահմանափակված չի քանակը, քանի դեռ դու ուսանող ես։ Այս դատախաղ մրցույթն անցկացվում 1959 թվականից աշխարհի շուրջ 90 երկրներում, 2000 թվականից էլ նաև Հայաստանում։ Դատախաղը մի կողմից թույլ է տալիս ուսանողներին խորացնել իրենց գիտելիքները միջազգային, հանրային իրավունքի վերաբերյալ, ծավալել իրավական թեմաներով բանավեճ, մյուս կողմից օգնում է զարգացնել իրենց ելույթ ունենալու հնարավորությունները։ Նախորդ տարիներին, եթե մենք նայենք մասնակիցներին, ըստ էության կարելի է ասել, որ պրակտիկորեն բոլորը առանց բացառության բավականին մեծ հաջողություններ են հասել։ Մի մասը աշխատում են պետական համակարգում, մի մասը հայտնի փաստաբաններ կամ իրավախորհրդատուներ են մեծ կազմակերպություններում։ Հասմիկ Մովսիսյանը դատախաղի նախորդ տարիների մասնակիցներից է, որ իրենց ուղին շարունակել են հենց այս ոլորտում։ 2 տարի շարունակ մասնակցել եմ Հայաստանի ներքին փուլերին, 2016-17 թվականների Ֆիլիպ Չեսափի միջազգային դատախաղի մրցույթում մասնակցել եմ նաև միջազգային մրցափուլին Վաշինգտոնում։ Հիմնական առավելությունը այն է, որ թիմերի հետ կարողանում ես անմիջական կոնտակտ պահել եւ խորհուրդներ տալ ոչ միայն որպես ազգային ադմինիստրացիայի անդամ, այլ նաեւ որպես նախկին մասնակից, խորհուրդներ տալով թե ինչպես պետք է վերաբերվել դատավորների, ինչպես պետք է պատասխանել հարցերին, ինչ կետերի վրա է պետք է ուշադրություն դարձնել։ Ազգային մրցափուլում հաղթող ճանաչված թիմը հնարավորություն կունենա մասնակցելու Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրիլին կայանալիք 2018 թվականի Ֆիլիպ Չեսափի անվան միջազգային իրավունքի դատախաղ մրցույթի միջազգային մրցափուլին։ Ջուլիա Եղիազարյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն այսօրի համար։